90-ական թվականներին, երբ ազատ սկսեցին խոսել ստալինյան բռնաճնշումների մասին, մի ՊԱԿ-ի գնդապետը այսպիսի բան պատմեց։ Ասեց, երբ արդեն լրիվ ազատություն էր և մարդիկ կարող էին ծանոթանալ ՊԱԿ-ի որոշ փաստաթղթերի, կային մարդիկ, որոնք խնդրում էին, որ իրենց թույլ տան ծանոթանալ իրենց բռնադատված հարազատների գործերին։ Ասում է, գործերին ծանոթանալու ընթացքում գրքում հանդիպում էին կարված էջեր։ Երբեմն հարց էին տալիս, իսկ ինչի էին այս էջերը կարած։ Ասում է, շատ դեպքերում չէինք ասում, բայց այդ կարած էջերը նշանակում էր, որ այդ մարդը իրեն գնդակահարելուց առաջ մի քանի հոգու դեմ էլ ինքն է ցուցմունք տվել։ Այսինքն կարուսելային սիստեմ էր։ Մեկին բռնում էին, ցուցմունք էր տալիս մյուսների դեմ, գնդակահարում էին մյուսներին, մյուսներն էլ այլոց դեմ։ Բնականաբար սա բոլորին չի վերաբերում։